Մի բարգիր, քնում ես։ Ա, չեմ քնում, ասա է, ասա։ Ազգանունը, տանունը, հայրանունը։ Հովանիսյան, ավակ Հոսեփի։ Ճիշտ է, ոչխարած ես, 58 տարեկան ես, ամուրի ես, դեպքի օրը եղել ես դեպքի վայրում։ Ինչ դեպք։ Դե ոչխարները մորթելու օրը։ Ես ինքս եմ մորթել։ Շատ բարի, ում դրտմապ։ Ռևազի ոչխարները ես մորթեցի, գերանք։ Էդ ես գիտեմ, բայց պիտի մանրամասն լինի։ Ինչպես մանրամասն։ Ինչպես կան ոչխարները, քանիսը եկան, ով առաջինը նկատեց, ով ասաց մորթենք, ով ասաց չմորթենք, ով հանեց հոտից, ով մորթեց, ոտքերը ով բռնեց, մի խոսքով հերթականությամբ։ Մի բարգիր, քնում ես։ Ռևազի ոչխարները ես մորթեցի, կերանք, փողը տվեցինք Ռևազին, Ռևազը գնաց։ Դե լավ։